Մայիսի 9-ի ֆաշիզմի ջախջախման խորհուրդը քառորդ դար առաջ կրկնապատկվեց Շուշիի ազատագրմամբ, ապա երապատկվեց Արցախի զինված ուժերի կազմավորումով։ Պետություն, զորք, ժողովուրդ։ Այս միասնությամբ եղավ Արցախի ազատագրումը, հայ պետականության կայացումը, թշնամուն պարտադրված խաղաղությունը։ Քառորդ դար առաջ պատերազմ էր մեր հայրենիքում, հիմա էլ։ Քառորդ դար առաջ, երբ բանակը դեռ կազմավորվում էր, մարտադաշտում ուսուսի կռվում էին աշխարազորային ջոկատներն ու ոստիկանության ստորաբաժանումները։ Հիմա էլ բանակը, ոստիկանությունը, ժողովուրդը եղբայրաբար են կիսում խրամատը, զինվորի հացն ու ծխախոտը, արկը, փամփուշտը, մահն ու հաղթանակը, որովհետև այդ եռամիասնության անունը զորք է։ Ու մենք նույն զորքն ենք, որ նույն ռազմավարական օբյեկտների անվտանգությունն է պաշտպանում, նույն թշնամուն է կանգնեցնում, նույն սահմանն է հսկում, որովհետև երբ պատերազմը հայրենական է, սահման են և ռազմաճակատը, և թիկունքը, որովհետև թիկունքին եղբոր ամրությունն ունեցող զինվորն է անպարտելի։ Այսօրվա պես քառորդ դար առաջ էլ ոստիկան եղբայրը զինվոր եղբոր կողքին էր, իսկ թիկունքում կռիվ էր տալիս ամեն կարգի հանցագործ տականքի դեմ, որ չունեն հող, հայրենիք, սրբություն։ Ոչինչ չի փոխվել, ոչ մեր անվտանգությանը սպառնացողը, ոչ մեր մարտական եղբայրությունը, ոչ էլ ցավոք մեր ներսի տականքն է փոխվել։ Ուրեմն կռիվը էլի ներսի ու դրսի վրա է, և այդ խրամատում էլ միասին ենք, պետություն, զորք, ժողովուրդ։ Միասին ենք ու հաղթած, որովհետև արդարության կռիվը պարտություն չունի։ ՎԿ մայիսի 9-ի մեր երատոնը։ ՎԿ սահմանին ամուր կանգնած մեր զինվորը, ՎԿ նրա թիկունքն ամրացնող մեր ոստիկանը, և նրանց ու բոլորիս վրա մեր ժողովրդի պահպանիչ աղոթքն ու անսասան հավատը։ Շնորհավոր բոլորիս երատոնը, հավերժ փառք հանուն հաղթանակի զոհված մեր եղբայրներին, խորին խոնարհում մեր հավատավոր ժողովրդին։